Բարի գալուստ, տաղավարում հյուրընկալել եմ Հայաստանի խաղաղագործության և գինեգործության հիմնադրամի տնօրեն Զարուհի Մուրադյանին։ Բարի ձեզ։ Բարի Մուրադյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Տեսեք, վերջերս հրապարակվեց ձեր հիմնադրամը, հրապարակեց հիմնական տվյալներ 2022 թվականի վերաբերյալ 42% արտահանման աճ ունենք, ավելի քան 42% արժեքային առումով, այսինքն ինչ գումար է կազմել, 56%-ից ավելի աճ ունենք անցյալ տարի և 36 միլիոն դոլար է կազմել այդ ամենահա արտահանումը։ Բավական տպավորիչ թվեր են Հայաստանի գինեգործության համար, եթե հիշենք, որ 10-15 տարի առաջ ընդհանրապես կարելի էր չխոսել նման տենդենսների մասին և դժվար էր պատկերացնել, որ մենք կունենանք նման իրավիճակ, բայց ամեն դեպքում կա մի հետևյալ կամ հետաքրքիր թիվ ևս, որ անցյալ տարի մենք ունեցել ենք արտադրության, այսինքն գինու արտադրության կրճատում։ Ինչպես կարող է անցյալ տարի աճել ուրեմն արտահանումը, նման տպավորիչ աճ գրանցել համարյա 42 և ավել տոկոս և լինի արտադրության կրճատում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Իրականում արտադրության ծավալները հաշվարկում են շշալցված գինիների հաշվով և անցած տարի նաև պատերազմը Ռուսաստանի և Ուկրաինայի հետ կապված խնդիրները նաև անդրադարձավ մեր ոլորտի վրա և շատ ընկերություններ, հիմնականում խոշոր ընկերություններ, իրենք պայմանագրերը խզել են և այս առումով արտադրության ծավալի անկում է նկատվում, բայց 2023-ին վերականգնել ենք ըստ մեր հավաքած տվյալների գինեգործական ընկերությունների, ինչպես նշեցի, հիմնականում արտադրությունը շշալուցված գինով են հաշվում, բայց մթերման առումով մենք խնդիր չենք ունեցել, խոսքը գնում է գինեմեծ սորտերի, այսինքն այն սորտերից, որ պատրաստում են գինիները։ Շատ լավ, բայց ամեն դեպքում արտահանման աճը և ես ճիշտ եմ հասկանում, որ ուղիղ կորելացիա արտահանման աճի և արտադրության կրճատման մեջ չկա, որովհետև օրինակ ավագ Հարությունյանը գինեգործության գինեգործների միության նախագահ սա բացատրում է, մի քանի գինեգործների միություն կա իհարկե Հայաստանում, բայց ինքը բացատրում է հետևյալ կերպ, ասում է, կա հանեցված գինին կամ պահեստներ և այլ, մարդիկ դրանցից ավելի շատ են վաճառել, այսպես ասած, ուղիղ պետք չի կապել տվյալ տարում արտադրության ծավալների հետ։ Ես նույնպես դրա մասին նշեցի, որ հիմնականում 22 թվականի շշալուցված գինիների մասին է խոսքը գնում։ Եվ ես միշտ նշում եմ, որ գինեգործությունը Հայաստանում փորձարարական փուլում է, և մենք նոր և հետաքրքիր ենք մեր հայկական տեղացին սորտերով, և այս սորտերի հետ աշխատելու ընթացքում անընդհատ փորձարկումներ ենք անում, և բացահայտում ենք նաև սորտերի ներուժը, դրանով է պայմանավորված, որ շատ գինիներ հնեցման պրոցես են անցնում և 1-2 տարի կարիք ունեն անցնելու այդ հնեցումը տակառներում և արդեն իսկ շշալուցումը կարծում 23 թվականին մենք արտադրության ծավալների աճ կունենանք վստահ։ 23 թվականին, այսինքն կանխատեսումները ևս արտադրության ծավալի և արտահանման մասով դեպի աճ են կանխատեսվում։ Շատ լավ, հասկանալի է, հիմնական մեր շուկան շարունակում է մնալ Ռուսաստանը, թեպետ մոտավորապես, եթե չեմ սխալվում, 36 երկիր ենք մենք արտահանում, ըստ ձեր հրապարակած տվյալների, բայց 80%-ը արտահանվում է Ռուսաստան։ Ինչ է արվում, որպեսզի հայ արտադրողները կարողանան այս շուկաներում ևս այսպես ամուր դիրքեր զբաղեցնել, որովհետև ռուսական շուկան իհարկե բավականին մեծ շուկա է, բայց այնտեղ կա մի քանի խնդիրներ, նախ գնողունակության խնդիր կա, որ տարիսարի կարող է կրճատվել, երկրորդը ռուբլու կուրսի հետ կապված, այսինքն փոխարժեքի հետ կապված խնդիրներ կան, հիմա եթե չեմ սխալվում, ռուբլիով են իրականացվում առևտուրը և իսկ ռուբլու կուրսը բավական հեղեղուկ է այդ առումով դրամի նկատմամբ։ Իրականում տեսեք, նույն Ռուսաստանի շուկայում ավելի շատ ճանաչված ենք որպես հայկական կոնյակով, քան հայկական գինով և այս տարիների ընթացքում ակտիվ նաև միջոցառումներ և ծրագրեր ենք իրականացրել Ռուսաստանի Դաշնությունում, որը բերել է նաև արտահանման աճին, ավելի շատ պրեմիում դասի գինիներ են ավելի նաև վաճառվում Ռուսաստանի շուկայում, բայց միևնույն ժամանակ մենք հասկանալով խնդիրները փորձում ենք գինեգործական ընկերություններին օգնել մտնել նոր շուկաներ և ունենք մեզ համար թիրախային շուկաներ, որտեղ մենք ևս ծրագրեր ենք իրականացնում և փորձում ենք ակտիվ ներկայացնել ու առաջ մղել հայկական գինին։ Դա Միացյալ Նահանգներն են, եվրոպական շատ երկրներ, որտեղ որ ունենք նաև բավականին լավ արդյունք արտահանման և եթե մի քանի տարի առաջ մեզ չէին ճանաչում, չէին ընկալում որպես գինեգործական երկիր,
համագործակցելով փորձագետների հետ, այն ինֆլուենսերների հետ, ովքեր որ մեզ օգնում են առաջ մղել հայկական գինինաչուկայում, նաև ընկերությունների համար նոր հնարավորություններ են ձեռում արտահանման։ Յուրաքանչյուր տարի մասնակցում ենք Եվրոպայի ամենամեծ ցուցահանդեսին, Provenin, կազմակերպում ենք լրագրողների այց Հայաստան, փորձում ենք տարբեր միջոցառումներով ներկայացնել հայկական գինին և օգնել մեր գինեգործական ընկերություններին գտնել նոր գործընկերներ, որպեսզի կախված չլինենք ռուսական շուկայից։ Տեսեք, այդ դեպքում այդ պարագայում եվրոպական շուկան ո՞րն է պատճառը, որ դժվար ենք կայանում այդ շուկայում, հա՞։ Վրացական գինին բավական ներկայացված է այդ շուկայում, եթե թեպետ նաև ԱՊՀ շուկայում է բավական ներկայացված, բայց ամեն դեպքում եվրոպականում, հատկապես հաշվի առնենք, որ այնքան խնդիրներ ունեցան մի որոշ շրջան ռուսական շուկա դուրս գալու, ավելի ուժեղ կայացան, նաև քաղաքական որոշում էր դա եվրոպական շուկայում։ Մեր խնդիր է տարումով, որն է հիմնական արտադրողները, ավելի հեշտ է ռուսական շուկա արտահանել, դրա համար են գնում դեպի այնտեղ, հա, այսինքն պետք է որոշակի ստանդարտների համապատասխանեն եվրոպական շուկա մտնելու համար, ծավալներ պետք է տան, որոնք են հիմնական խնդիրները, որ այսպես շատ դժվարորեն ենք մենք գնում դեպի այդ շուկա։ Իրականում ամենամեծ խնդիրը ճանաչելիությունն է, քանի որ շատերը դեռ չեն ճանաչում, որ թեպետև ունենք հազարամյա պատմություն, միևնույն ժամանակ վերածնունդ ենք ապրում, և ինչպես դուք նշեցիք, շատ կարճ ժամանակահատվածում ենք մենք այս արդյունքներին հասել։ Մրցակիցները բավականին շատ են եվրոպական շուկայում, և մեր առջև խնդիր ենք դրել, որ մենք կարող ենք հաջողել միայն պրեմիում դասի գինիներով, այսինքն շեշտադրումը դնելով որակի վրա, և այս առումով հիմնական ոնց որ պոտենցիալը հորեկա սեգմենտում է, այսինքն այնտեղ, որտեղ որ ռեստորաններում, հյուրանոցներում և այլն, դեռ չունենք այն քանակը, որ կարողանանք մտնել ցանցեր, հսկայական, գիտեք ինչ Եվրոպայում ինչ մեծ ցանցեր կա, ծավալի խնդիր ունենք, բայց միևնույն ժամանակ աշխատում ենք նաև ստանդարտների վրա, այն որակի վրա, որը որ պետք է ապահովի ընկերությունները, որպեսզի հաջողեն նման բարդ շուկաներում։ Հայկական գինները հետաքրքիր են իրենց սորտային կազմով, իրենց առանձնահատկությամբ, պատմությամբ և այլն, և դրա համար բավականին մեծ ժամանակ է պետք, որպեսզի մենք կարողանանք ճիշտ մեզ դիրքավորել, և ինչպես ես նշում եմ, որույն տեղը զբաղեցնել միջազգային գինու քարտեզի վրա։ Իրականում գինու տուրիզմն էլ մի ուղղություն է, որը զարգանում է, և տեսնում ենք, որ Եվրոպայից շատ մեծ հոսքեր տուրիստական գալիս են հենց Հայաստան, բացահայտելու գինեգործական հնագույն երկիր, և սա ևս օգնում է, որպեսզի ճանաչում ստանանք, և կարծում եմ մի քանի տարի նման ձևով աշխատենք, արդյունքները ավելի մեծ կլինեն։ Օրինակ, մի ժամանակ խոսում էր չինական շուկայում որոշակի դիրքեր զբաղեցնելու կարևորության մասին, ընդհանրապես կենտրոնական ասիական և ասիական շուկաներում, որտեղ գնողունակությունը բավական բարձր է, բնակչությունը շատ է, իսկ մենք ներկայացված չենք կամ շատ քիչ ենք ներկայացված, ինչ է արվում այս ուղղությամբ, որովհետև երբ որ ես զրուցում եմ գինեգործների հետ, նրանք ասում են հետևյալը, բողոքում եմ մի քանի բանից, հա, նախ լոգիստիկա, որ ասում են, դա էլ այդքան խնդիր չի, որքան այդ շուկայում այսպես PR ակցիաները, կայանալու խնդիրը, ճանաչողականությունը, ինչպես դուք եք ասում, եւ այստեղ իրենք պետության աջակցությունն են ակնկալում, որովհետեւ նույն Վրաստանի օրինակը, երբ որ բերում ենք, իրենք ասում են, Վրաստանը ունի օրինակ մի քանի ներկայացուցիչ Չինաստանում, այսպես առևտրային ատաշե կամ ատաշեին հավասարեցված, որոնք ամբողջ երկիրը շրջում են, և իրենց հիմնական միսիան և խնդիրը առաքելությունն է ներկայացնել գինին վրացական և առաջ մղել այդ գինին։ Մենք ինչ ենք անում այդ ուղղությամբ։ Իրականում 2016 թվականին, որ հիմնադրամը ստեղծվեց, հենց այդ նպատակով էլ ստեղծվեց, որպեսզի լինի մասնագիտացված կառույցով կոգնի ոլորտին առաջ տանել և նոր շուկաներ ձեռք բերել, միևնույն ժամանակ իհարկե իրականացնել խաղաղորդության ոլորտում ծրագրեր։ Բայց եթե համեմատական ենք տանում Վրաստանի հետ, Վրաստանը ունի իր ազգային գինու կենտրոնը, գործակալությունը, որը կարելի է նշել որպես
գինու նախարարություն, որը դեռ շատ լուրջ մանդատ է տրված այդ կազմակերպությանը, որ շատ մեծ գումար է ֆինանսավորում է ստանում նման ծրագրերը իրականացնելու համար, որպեսզի դուք պատկերացնեք մոտ 15 միլիոն դոլար մարքեթինգի վրա իրենք ծախսում են։ Միայն գինու մարքեթինգի վրա, որովհետև իրենց համար շատ կարևոր ու ստրատեգիկ ոլորտ է, եւ իրենք շատ ակտիվ, ես ընդհանրաց որ իրենց հաշվետվությունը է կարդում, իրենք շատ ակտիվ ներկայացված են տարբեր երկրներում եւ գրեթե ոչ մի միջոցառում բաց չեն թողնում, չնայած նրան, որ պետությունը բավականին մեծ աջակցություն է տրամադրում, սկսած եթե քաղաքական գործիչներ այցելում են ինչ-որ երկիր, իրենք իրենց ներկայացումները սկսում են հենց գինու նվիրական, գինու բնորան որպես ներկայանում են, եւ իրենց միջոցառումներին վրացական գինի, նվերների տեսքով վրացական գինի, այսինքն ամեն ձեւ աշխատում են եւ պրոպագանդում են իրենց գինին, իսկ մենք այդ հնարավորությունները ցավոք սրտի չունենք, սահմանափակումները բավականին շատ են, թե ֆինանսական, թե մնացած։ Մենակ ձեր բյուջեն ինչքան է։ Հիմա այս տարի 167 միլիոն դրամ, եթե հարկերը հանենք ու պահպանման ծախսերը, գրեթե գումար չի մնում լուրջ աշխատանք տանելու, ու ես անցած անգամ նաև քննարկել եմ այս հարցը։ 300,000 դոլար, եթե հարկերն էլ հանենք այդ ամենը։ Շատ քիչ գումար է, եւ որպեսզի զուտ համատական տանենք, հա, մի միջոցառում, որ դրսում ցուցահանդեսի կազմակերպում, եթե ցուցահանդես են կազմակերպում, մոտավորապես մենք ծախսում ենք 50,000 դոլար, այսինքն 2-3 ցուցահանդես եթե կազմակերպենք, գումարը արդեն չի բավականացնի այդ ծրագրերի համար։ Եթե դուք հիմա իմաստը ո՞ն է ստացել ուրեմն ձեր կառույցը եւ նրա թևերը կտրել, այսպես ասենք, հա, միանգամից, որովհետեւ եթե ստացում ես կառույց, որը պետք է զբաղվի եւ ներսում խնդիրներով եւ արտաքին աշխարհում գինու հայկական գինու առաջ խաղացմամբ, ապա նա պետք է ունենա լուրջ բյուջե, եթե մենք համեմատում ենք նույն Վրաստանի հետ, ինչպես դուք ասացիք, ապա տասնյակ անգամ քիչ է ձեր բյուջեն, հա, ինչ կարող եք անել դուք դրանով։ Իրականում այս հարցը շատ է քննարկվել կառավարությունում, մտածում եմ այսպեսին է, որ ոլորտը եւս ակտիվ մասնակցություն ունենա ֆինանսապես ծրագրերին։ Ոլորտը նոր է կայանում, ոլորտն ինքն ունի ֆինանսական ներարկումների կարիք։ Իրականում մենք գտնում ենք ներդրումային փուլում, եւ եթե 2018 թվականին ունենք ընդամենը 25 գինեգործական ընկերություն, այսօր ընկերությունների թիվը հասել է 160-ի, բայց արտադրության ծավալով իրենք շատ փոքր են եւ առաջի քայլերն են անում ոլորտում, եւ կարծում եմ, որ այստեղ պետությունը իսկապես պետք է սատարկ անի ոլորտին, որովհետեւ այդ ընկերություններն են թելադրում որակը, այդ ընկերություններն են իմիջ ստեղծողները, այդ ընկերություններն են պատմություն թելադրողները, եւ իրենց պետք է, մենք հաջողել ենք զուտ այն առումով, որ սա երևի եզակի ոլորտներից է, որ համախմբված ենք ծրագրեր իրականացնում, հիմնադրամը կարողացել է համախմբել բոլոր գինու արտադրողների, եւ մենք միասին ծրագրեր ենք իրականացնում հայկական գինու իմիջի բարձրացման եւ առաջմղման ուղղությամբ, ու իրականում ես համար կարեւոր չէ, թե որ ընկերության գինիներն են, որ ընկերություն է ներկայացնում, դա հենց մեր ուժն է, որ մենք բոլորս համախմբված աշխատում ենք հայկական գինու իմիջի ստեղծման ուղղությամբ, եւ կարծում եմ, որ պետությունը պետք է օգնի մեզ, որպեսզի մենք ավելի ակտիվ, միգուցե ագրեսիվ ներկայանանք դրսում։ Նման ծրագրեր կան, այսինքն բյուջեի մեծացման, ինչ ասենք, ռազմավարություն է գրվել 2022 թվականին, ռազմավարություն է մեր կողմից մշակվել, այս ռազմավարությունը շրջանառում է, եթե դրական կարծիքներ ստանանք, միգուցե կառավարությունը վերանայի իր որոշումը եւ ավելի շատ գումար տրամադրի ոլորտին, որովհետեւ սա այն ոլորտն է, որ իր մեջ ոչ միայն արտադրությունն է, հա, ապահովում, այլ պատմություն, գաստրոնոմիա, մշակույթ, туриզմ, հա, ամեն ինչ իր մեջ ամփոփված է եւ կամ մեծ մուլտիպլիկատիվ էֆեկտ ունի։ Այո, եւ ինչպես մեր արտադրողներից մեկն էր նշում, ասում էր, այն ոլորտը չէ, որ համակարգիչը կարող ես փակել, թեվի տակ դնել եւ գնալ այլ երկրում նստել աշխատել, սա արժեք ստեղծող ոլորտ է, որովհետեւ համայնքների զարգացման առումով, հա, խաղաղորձության եւ այլն շատ հետաքրքիր ու կարեւոր ոլորտներից է, կարծում եմ երկրի համար ստրատեգիկ, որովհետեւ նաեւ բրենդի մասով եթե խոսենք, սա երևի եզակի product-ներից է, որ կարող է լինել երկրի համար բրենդ։ Տեսեք, անցյալ տարի արտադրվել է 12.6 միլիոն լիտր գինի, մինչ այդ 13 միլիոնից ավել լիտր գինի,
Ընդհանրապես կա գնահատական է ձեր նաև ռազմավարությունում Հայաստանը իր Հայաստանի արտադրական պոտենցիալը գինու որքան է, այսինքն մենք հիմա որ մակարդակի վրա ենք գտնվում եւ դեռ ինչքան կարող ենք աճել։ Շատ հետաքրքիր հարց եք տալի, ես միշտ այս հարցը քննարկում եմ եւ կառավարության անդամների հետ եւ գինեգործների հետ, տեսեք, մենք մաքսիմումը մեր առավելագույն պոտենցիալը օգտագործում ենք, այսինքն դա 13 միլիոնը, դա այն ցուցանիշն է, որ մաքսիմում մենք օգտագործում ենք, որովհետև հիմնականում օգտագործում են գինե մեծ սորտերը, եւ այսօր գինեգործական ընկերությունները հասել են այն մակարդակի, որ գնահատում են եւ կարեւորում են, հա, վերքատվություն ասվածը, այսինքն շատ անգամ, օրինակ, ես ինքս արտադրող եմ, իմ խաղագործի հետ աշխատանք եմ տանում, որ վերքատվությունը իջեցնի, որովհետև եթե 1 հեկտարից կարող են ստանալ 15-20 տոննա, մենք իջեցնում ենք միջև 7 տոննա, որովհետև եթե մենք ուզում ենք մեզ ներկայացնենք այ պրեմիում դասի եւ մենք հասկանում ենք, որ մեր ռեսուրսները սակավ է, այսինքն թե հողային առումով, թե տերուարների առումով, մենք ուզում ենք այդ տերուարները օգտագործենք միայն բարձրագինների արտադրության համար, դրա համար պահանջները ստանդարտների ավելի խիստ են, եւ այսօր որպեսզի մեր գինիները եվրոպական շուկայում վաճառվեն, ենթադրեն 20 եվրո, 25 եվրո եւ ավել, մենք պետք է միանշանակ որակի վրա շեշտադրումը դնենք, որ մարդիկ հասկանան, որ իսկապես արժի խմել հայկական գինի, որտեղ որակապես ինքը այդ դասվում է այդ պրեմիում դասի։ Եվ աշխատանք է արվում, վերջի տարիներին բավականին մեծ ներդրումներ են անում նաև գինեգործական ընկերությունները, խաղողի այգիներ են հիմնում, որտեղ իրենք էլ հասկացել են, որպեսզի կարողանան վերահսկեն խաղողի որակը եւ ստանան բարձրորակ հունք, պետք է իրենց սեփական այգիներ ունենան, որ այգի բացից միջև այգի թաղանջ ամբողջ պրոցեսը իրենք վերահսկեն։ Դեռ կգանք խաղաղագործության խնդիրներին, բայց եւս մեկ հարց։ Հիմա պարզ է, որ անցյալ տարվանից ռուսական շուկայից դուրս են եկել հիմնական եվրոպական բրենդերը, շատ երկրների, այսպես հայտնի խաղաղագործական եւ գինեգործական ավանդույթներ ունեցող երկրների գինիները, եւ այդ շուկան ինչ որ առումով բացվել է կամ ազատ տեղեր են ազատվում, հա, ի հայտ եկել, որը կարելի է լցնել։ Մենք հայկական կողմը գնահատականներ ունի, դեռ որքան կարող է հագեցնել այդ շուկան եւ ինչ օգուտներ կարող է ստանալ։ Գիտեք, ես միանշանակ չէի ասի, որ այդ խնդիրը վերեց արտահանման աճին, որովհետեւ ավելի շատ, ինչպես նշեցի, վաճառվում են այդ պրեմիում դասի գինիները, եւ հիմնականում արդեն հետաքրքրվածություն այդ գինիների նկատմամբ կար, որովհետեւ շատ մեծ պահանջարկ կար դրսում միջոցառումների, այցելուների առումով, փորձագետներ շատ են այցելել Հայաստան, նաեւ մենք ենք տարբեր միջոցառումներ իրականացրել, եւ մենք նկատում ենք այդ տենդենսը, զուտ մարդիկ համտեսում են, իրենց դուրեր գալիս, հետո սկսում են աշխատել, առաջարկները ստանում են գինեգործները արտահանման եւ այլն, բայց ինչպես դուք նշեցիք, շատ անկայուն շուկա է նաեւ, եւ մենք գիտակցում ու հասկանում ենք, որ հնարավոր է շատ արագ, ինչքան ձեռք ենք բերել, արագ կորցնենք ախված տարբեր խնդիրներից։ Չէի ասի, որ օրինակ մենք գրավել ենք եվրոպական գինիների տեղը, անկեղծ չէի ասի։ Ես ինքս շատ անգամ եմ այցելել Ռուսաստան պատերազմից հետո, եւ ես չեմ նկատել այդ տենդենսը, որ օրինակ կամ ներմուծողները այդ խնդիրը մեր առջև դնում են, որ մենք պետք է փոխարինենք, հա, այս երկրների գինիներին։ Հայտնի ցանցերում Ռուսաստանում բավական դժվար է գտնել, կամ լավ պետք է ման գաս, որ հայկական գինիներ գտնես։ Կոնյակները կան, երևում են միանգամից, վրացական գինիները եւ մոլդովական գինիները միանգամից գրեթե երևում են, մոլդովականը հիմա չգիտեմ, բայց նախորդ նախկինում այդպես էր, վրացականը իսկապես միանգամից կարելի է գտնել, հայկականը բավական պետք է փնտրես եւ հարցնես։ Իրականում, ինչպես նշեցի, այդ ցավալը չեն կարողանում ապահովել, որ ցանցերում ներկայացված լինենք, եւ հիմնականում ցանցերը ավելի էժան գինիների պահանջ են ներկայացնում, իսկ շատ ընկերություններ չեն կարողանում։ Վրաստանը որքան է արտադրում, որ կարողանում է ծավալն ապահովել։ Վրաստանի արտադրությունը, իրենք, եթե չեմ սխալվում, հիմա կդժվարանամ թիվ նշել, բայց այդ պատկերացնենք 13,000 հեկտար խաղի այգի մենք ունենք, որի մեջ ներառում են կոնյակի սորտերը, և իրենք արտադրողների քանակով եւս ավել են, եւ արդեն քանի տարի իրենք գինեն արտադրում խորհրդային միությունից։ Հսկացա։ Մենք կոնյակ, իրենք գինի։
տեսեք, ամեն տարի մենք բախվում ենք այս խնդրին, կարծես շուկան կա, արտադրողները շատացել են, չգիտեմ, արտահանումը աճել է, բայց գալիս է մի պահ, որ խաղողորձները խնդիր են ունենում խաղողի մթերման հետ, ինչ-որ մի տոկոս մշտապես այդ խնդիրը ունենում է և սկսում են ճանապարհներ փակել, բարձրաձայնել, խոսել հեռուստատեսությամբ և այլ և այլ։ Որն է խնդիրը, ինչու մենք ունենք շուկա, մենք ունենք արտահանման աճ, բայց ամեն տարի այդ խնդիրը կա մթերման։ Գիտեք, ես կբաժանեի երկու մասի, թեպետև նույն խաղագործության ոլորտն է, բայց այսօր գինեմեծ սորտերի հետ կապված գրեթե խնդիր չունենք, հա, անգամ մրցակցությունը յուրաքանչյուր տարի ավելանում է և գինեգործական ընկերությունները ավել գնով են ձեռք բերում խաղողը, այն խաղողը, որը մեծ պահանջարկ ունի, հա, խոսքը գնում է, օրինակ Արենի, Ոսկի հատը, Խաթուն խարջի, դրանք բոլորը մեր տեղացին խաղողի սորտերն են, որոնք որ այսօր մեծ պահանջարկ ունեն և նաև մեր այցի քարտն են հանդիսանում դրսում, դրա համար այդ սորտերը մեծ պահանջարկ ունեն և գինեգործական ընկերությունները սեզոնից առաջ արդեն սկսում են աշխատել ֆերմերների հետ, որ պայմանագրեր կնքեն, որ այդ խաղողը ոչ մեկին այլ արտադրողի չհասնի։ Խնդիրը ավելի շատ կոնյակի արտադրության մեջ է և կոնյակի սորտերի, որովհետև ամենախոշոր այգիները հիմնականում Արմավիրի և Արարատի մարզերում են և այնտեղ հիմնականում աճում են այնպիսի սորտեր, որոնք օգտագործում են կոնյակի արտադրության համար ու այստեղ կախված խնդիրներից, հա, այստեղ կոնյակի արտադրություններ մի փոքր անկում ունի, խնդիրները բավականին շատ են և արտադրողները չեն կարող են, պահեսները բավականին շատ են սպիրտով և կոնյակով և արդեն իրենք չեն կարողանում պլանավորել իրենց մթերումը և էլի հիմնական շուկան Ռուսաստանը, ինչպես դուք նշեցիք, ռուբլու հետ կապված խնդիրները, պայմանագրերը խզվում են, նոր պայմանագրեր, որը ձեռք չի տալիս արդեն ընկերությունների ստիպած շուկան չկորցնելու համար, իրենք ավելի ցածր գնով են պայմանավորվում, որը բերում է այդ հիմնական այդ խնդիրներին։ Այսինքն գինեգործական ընկերությունները մթերումների հետ կապված խնդիրներ չունեն։ Այո։ Ես ճիշտ եմ հասկանում, որ որքան խնդիրներ լինեն կոնյակի արտադրության ոլորտում, այնքան մարդիկ ավելի թեքվելու են դեպի գինեգործական, գինեմետ խաղողներ արտադրելու։ Գիտեք, գինեմետ խաղողները շատ կարևոր են, բայց նաև, ինչպես նշեցի, կարևոր են նաև տերուարները, թե որտեղ այդ խաղողը կարող են աճել։ Շատ անգամ նշված մարզերում, տարածաշրջաններում, կլիմայական պայմաններից ելնելով շատ բարձր որակի գինեմետ սորտեր չեն աճում, հա։ Որտեղ է ճիշտ աճեցնել Հայաստանում գինեմետ խաղողը։ Նախալեռնային Արագածոտ, Ընցավուշ, Վայոցձոր, դրանք շատ բարենպաստ շրջաններ են գինեգործության համար։ Արմավիրում, Արարատում ևս աճում են սորտեր, բայց պետք է այդ սորտերի հետ ճիշտ աշխատանք տարվի, որպեսզի դրանից լավ գինի ստանան, այսինքն ավելի տաք գոտիներում։ Այսօր այդ եվրոպական ոճի, սենց ասեմ, թեթև չոր գինիների արտադրությունը մի քիչ դժվար է կազմակերպել։ Հիմա բավականին հայտնի են եղել աղանդերային, թունդ աղանդերային գիններով, եթե գիշեք խորհրդային միության ժամանակ մենք ավելի շատ ներկայանում էինք մեր հատուկ գինիներով, այսինքն թունդ, աղանդերային, հա, պորտվեին տիպի կագոր և այլն է տիպի գինիներով։ Այսօր իհարկե ունենք ընկերություն, որը եվրոպական սորտեր է դրել և ապացուցել է, որ նաև այդ տարածաշրջանում կարող են արտադրվել բարձրակ գինիներ, պետք է աշխատանք տարվի, պետք է իսկապես ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ խաղագործության զարգացման հիմքում գիտական ներուժ դրված չէ, այսինքն ինչ որ արվում է զուտ փորձարարական մակարդակով, այսինքն գինեգործին իր արտադրությունում փորձում է ինչ որ բաներ անել ու տեսնել ինչ արդյունք կստանա։ Գինու ակադեմիա ունենք, եթե չեմ սխալվում, ինչ որ մի ձև գինեգործների և խաղագործների հետ շփման մեջ է։ Այո, շփման մեջ է, ավելի շատ կրթական ծրագիր է, որակավորում է տալիս մասնագետների, բայց ես խոսում եմ գիտության մասին, այսինքն լաբորատոր հետազոտություն, օրինակ նայեք, մենք ունենք ֆիլոքսերայի վտանգ, հա, շատ մեծ է ռիսկը և արդեն քանի տարի խոսում ենք դրա մասին։ Ֆիլոքսերան ինչ է, ֆիլոքսերան միջատ է, վնասատու է, որը վնասում է հենց խաղողի արմատները և վազը ամբողջությամբ չորանում է։ Ամբողջ աշխարհը պայքարել է ֆիլոքսերայի դեմ, պատվաստելով իրենց սորտերը ամերիկյան արմատակալների վրա, որ ավելի դիմացկուն է և վնասատուն չի կարողանում վնասել այդ արմատը։ Հայաստանում գրեթե 90%-ը յուրարմատ է,
Այսինքն այգիներ հիմնված են դեռ խորթայ միությունից, ունենք այգիներ մնացած, որոնք յուրարմատ են, եւ ֆիլոքսերան գլուխ է բարձրացրել։ Արդեն մոտ 10 տարուց ավել մենք խոսում ենք, որ կա ֆիլոքսերա Հայաստանում, բայց ոչ մի լուրջ աշխատանք այդ ուղությամբ չենք անում։ Սկսած մոնիտորինգից, սկսած հետազոտությունից, անցած անգամ մամուլի ասուլիս ենք տվել եւ քննարկում ենք նաեւ այդ հարցը, հնարավոր է նաեւ այդ վնասատուի գենը որոշել ու հասկանալ ինչ տիպի ֆիլոքսերա է եւ ինչու չի արագ զարգանում, որովհետեւ փորձից է տալի, որ շատ երկրներում, երբ որ ֆիլոքսերայի խնդիրը առաջացել է, մոտ 5-6 տարիների ընթացքում բոլոր այգիները չորացել են։ Հայաստանում 10 տարուց ավել ֆիլոքսերա կա, բայց արագ չի զարգանում։ Մենք պետք է ուսումնասիրենք ու հասկանանք, ինչի հետևանքով չի զարգանում ֆիլոքսերան։ Միգուցե դա բնակլիմայական պայմաններից է, ոռոգման համակարգից է շարժվում։ Դա պետք է պետությունն անի։ Դա պետք է պետությունն անի, որովհետև շատ լուրջ մոնիտորինգ պետք է արվի։ Իրականում ունենք համապատասխան կառույց եւ վարչություն, որ պատասխանատու է ֆիլոքսերայի համար, բայց իրենք գրանցում են, երբ որ խնդիրը բարձրաձայնվում է, այսինքն եթե ֆերմերը ինչ որ խնդիր ունի այգու հետ կապված, այցելնմուշներ ուղարկում է լաբորատորիա, իրենք հաստատում են դա ֆիլոքսերա է, թե այլ հիվանդություն կամ միգուցե ցրտահարություն է, եւ զուտ այդքանով իրենք գրանցում են, որ այդ մարզում հայտնաբերվել է ֆիլոքսերա, բայց մենք տեսնում ենք, որ այգին արդեն քանդում են, բայց կողքի այգին դեռ չի վարակվել, չի տարածվել, եւ պետք է հասկանանք ինչ պատճառա հետևանքային կապը պետք է հասկանանք, որովհետև եթե օրինակ ոռոգման համակարգից է, միգուցե պետք չի կաթիլ այն համակարգ Հայաստանում դնել։ Միգուցե դա լուրջ, միգուցե եթե համատարած այդ կաթիլային համակարգը ներդնենք, իսկ հիմա պետությունը ինտենսիվ այգիների ծրագիր է անում եւ կաթիլային համակարգը մեջ է դրված, միգուցե դա նպաստենք ավելի արագ զարգացմանը։ Դրա դեմ պայքարը զուտ տնկարաններ հիմնելն է։ Իսկ տնկարանները մեր տեղացին սորտերը պատվաստելով արմատակալների վրա, մենք պետք է հստակ լինենք, թե ոչ սորտը ինչ արմատակալի վրա ենք պատվաստում, եւ արդյոք տարիների ընթացքում սորտը իր առանձնահատկությունը չի կորցնի։ Այդ ծրագրերը կան, այդ ունենալ լաբորատորիա տնկարաններ, չգիտեմ, այդ գիտական գիտահեն մոտեցումը այս ոլորտին, եւ դա ինչ բյուջեի մասին է խոսքը։ Դա բավականին մեծ բյուջեի մասին է խոսքը գնում, եւ ռազմավարության մեջ դա մենք ներառել ենք։ Ռազմավարությունը 10 տարվա ռազմավարություն է, եւ մենք կարծում ենք, որ այդ առաջին 5 տարիների ընթացքում մենք պետք է ավելի շատ կենտրոնանանք խաղաղագործության խնդիրների վրա։ Տեսեք, մենք ագրոնոմներ չունենք, մենք մասնագետներ անգամ չունենք, հա։ Ես այցելել եմ համայնքներ, եւ ֆերմերը ինձ ցույց է տվել արդեն գրեթե չորացած այգին ու հարցնում ես, այն ինչ խնդիր է։ Ես մասնագետ եմ ուղարկում լաբորատոր հետ, ոչ մեկ չի կարողանում պատասխանել, թե ինչ խնդիր ունի ֆերմերը իր այգում, արդյոք դա հիվանդություն է, վիրուս է, դա ֆիլոքսերա է, ինչ խնդիր է։ Ու պատկերացրեք, նաև չունենք ամպիլոգրաֆներ, որտեղ մենք ունենք շատ հարուստ կենսաբազմազանություն սորտային, եւ մենք ունենք կոլեկցիոնայգի, որտեղ հավաքել ենք գրեթե Հայաստանում գրեթե վերացած սորտերը եւ այն հիմնական տեղացին սորտերը, մոտ 400 նմուշ ունենք, ես նշում եմ նմուշ, որովհետև ենք հետազոտություններ ենք արել ու պարզվել է, որ որոշ սորտեր դրանք տեսակներ են խաղողի, վայրի տեսակներ են, որոշ սեղանի սորտեր են, մոտ 50 անուն չգիտենք, գրանցված չի որոշ մի տեղ, պատկերացնում եք, դա մեր հարստությունն է։ Ու այսօր անցած օրը մեր գործընկերուհին բարձրաձայնեց այդ խնդրի մասին, որ անգամ Վրաստանից կամ այլ երկրներից կարող են հանգիստ մուտք գործել մարզ, նմուշառում անել, շատ հանգիստ ձևով դուրս բերել այդ նմուշները, եւ հետագայում, եթե իրենք իրենց մոտ դա բազմացնեն, դժվար կլինի ապացուցել, որ դրանք հայկական սորտեր են։ Այսինքն այս խորությամբ պետք է խաղաղագործության ոլորտում ծրագրեր արվի, եւ պետք է գիտականորեն հիմնավորվի այդ բոլոր ծրագրերը, որովհետեւ ելեմ ասում, ասացիք հաշվարկներով, ըստ կոնկրետ հաշվարկներ ունեք, որքան բյուջեի մասին է խոսքը, որ այդ գիտական ռելսերի վրա դրվի, ունենակ լաբորատորիաները,
մասնագետները մոտավորապես տարեկան 3 միլիարդ դրամի մասին է խոսքը գնում։ Դա նաև ձեր բյուջեի հետ մեկտեղ, հա, թե թե դա առանձին ծախսերի մասին։ Մեր բյուջեն անգամ փոքր է, 3 միլիարդ։ Չէ, ձերն էլ ավելացնում։ Միջազգային, գիտեք, երբ որ պետությունը ինքը համարում է, որ ոլորտը ստրատեգիկ է եւ նաեւ միջազգային գործընկերների հետ։ Դա հայտարարված է որպես ստրատեգիկ զարգացման ոլորտ է։ Այո, բայց գիտեք, անգամ միջազգային կառույցների հետ քննարկումներ տանելիս պետք է նշել, որ այս ոլորտը կարիք ունի աջակցության, որովհետև շատ երկրներում նույն միջազգային կառույցները, որոնք այստեղ են գործում, նույն Ադրբեջանում, Վրաստանում գործում են եւ 10 անգամ ավելի շատ բյուջե են տրամադրում ոլորտին։ Եվ վերջին հարցը, նախկինում գինեգործները ասում էին անգամ եթե միջազգային շուկաներում մենք խնդիրներ ունենանք, տարեստարի փոխվեն եւ այլ, բայց եթե մենք կարողանանք հասնել նրան, որ Հայաստանում էլ սկսեն շատ գինի խմել եւ օգտագործել, իսկ ավանդաբար գոնե խորթային միությունից սկսած Հայաստանում ավելի շատ օղի եւ մրգային օղիներ են օգտագործում մարդիկ, քան գինի, այսինքն մենք սպառման խնդիր չենք ունենա մեծ հաշվով մեր պոտենցիալը հաշվի առնելով։ Տարեց տարի Հայաստանում ավելանում է գինու օգտագործումը, թե ոչ, եւ միջինացված, միջին ՀՀ քաղաքացին, հայաստանցին որքան գինի է սպառում։ Տեսեք, այս առումով էլ աճում ենք, բայց մեզ համար ցանկալի դեռ թիրախ չէ։ Եթե 2017 թվականին մեկ շնչի հաշո սպառում էր 1.2 լիտր, այսօր արդեն այդ ցուցանիշը հասել է 4.2-ի։ Երապատկվել է, բայց տեսեք, համավարակի ժամանակ մենք ոնց որ ամենամեծ ապտակը այդ ժամանակ ստացանք, որ խանութները փակվեցին, ռեստորանները փակվեցին եւ հասկացանք, որ գինին կենցաղ չի մտել, այսինքն դեռ մենք այս սպառողները չենք։ Միգուցե դա ժամանցի ձև է, հաճել է ընկերների հետ նստել կամ միջոցառումների ժամանակ իհարկե ուրախալի փաստ է, որ արդեն գինին միշտ կա սեղանների վրա, բայց միևնույնն է, մենք օղի սպառող երկիր ենք դեռ համարվում եւ այդ ուղությամբ իհարկե շատ աշխատանք եւս տարվում է, եթե նկատել եք հեռուստահաղորդումների տեսքով կրթում ենք, հա, սպառողներին, որով մենք հետաքրքիր հետազոտություն ենք իրականացրել եւ պատասխաններից մեկը այն է, հիմնական, որ պատասխանել են, որ չեմ հասկանում, շատ մանգինուս դրա համար չեմ խմում, այսինքն մենք իրեն մի քիչ ավելի բարթացրել ենք, որովհետև նույն գարեջուր խմելու ժամանակ մարդ այդ հարցը իրեն չի տալիս կամ օգնի, հա, օգնի, բայց գինին, օի, չգիտեմ, որ ուտեստի հետ համադրեմ, ինչ բաժակով, ինչ ջերմաստիճանի եւ այլն։ Գինին, որովհետև իր հետ պահանջում է նաեւ խոհանոց, որովհետև երբ նայում ենք զարգացած գինեգործություն ունեցող երկրները, Ֆրանսիա, Իտալիա, այնտեղ անպայմանորեն գալիս է իր հետ նաև հետարքիր խոհանոց։ Գերմանիան այնտեղ գարեջուրն է, այդքան հետարքիր խոհանոց չկա, հիմնականում մսեր եւ գինի ներմուծող երկիրն է Գերմանիան։ Այո, հետարքիր է։ Միջին ֆրանսիացին որքան գինի է սպառում, միջին վրացին որքան ունենք նման տվյալներ, հա, ունենք, երևի Պորտուգալիան օրինակը բերեմ, որովհետեւ ամենաշատը սպառվում է Պորտուգալիայում իր բնակչության հաշվով, մոտ 40.2 լիտր սպառում է 10 անգամ ավելի քան Հայաստանում, եւ հետաքրքիր այն է, որ իրենք սպառում են իրենց գինիները, իրենք շատ քիչ ներմուծում ունեն, այսինքն ինչպես դուք նշեցիք, եթե կարողանանք մեր գինին հենց մեր շուկայում սպառել, մենք երևի թե արտանման խնդիր չենք ունենա, զուտ կուզենք, որ ներկայացված լինենք միջազգային հարթակներում։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես էլ շնորհակալ։ Սիվիլյանս ծաղավարում ես զրուցեցի Զարուհի Մուրադյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։